Ռուս-հայկական համալսարանի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն և անվանի արևելագետ պրոֆեսոր Գառնիկ Ասատրյանը արժանացել է բարձր միջազգային գնահատանքի։ Նա ընտրվել է Իրանի գիտությունների ակադեմիայի պատվավոր անդամ։ Պատվավոր կոչումը պրոֆեսոր Ասատրյանին շնորհվել է իրանագիտության և արևելագիտության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Նշվում է նրա դերը նոր գիտական ուղղությունների հիմնադրման, գիտական դպրոցի ձևավորման և գիտահրատարակչական լայն գործունեության իրականացման հարցում։ Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Խալիդ Շիրգոլամին, դիմելով Ռուս-հայկական համալսարանի ռեկտոր Էդուարդ Սանդոյանին և գիտական խորհրդի անդամներին, ընդգծել է պրոֆեսոր Ասատրյանի կարևոր դերակատարությունը գիտական և հրատարակչական աշխատանքների կազմակերպման ոլորտում։ Դեսպանը հատկապես կարևորել է այն փաստը, որ պրոֆեսոր Ասատրյանը մի շարք հեղինակավոր գիտական պարբերականների հիմնադիրն ու գլխավոր խմբագիրն է։ Պրոֆեսոր Ասատրյանը իր շնորհակալական խոսքը ուղղեց ներկաներին։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացուցիչ Արկադի Պապոյանը և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի ներկայացուցիչ Տաթևիկ Դունամալչյանը։ Պրոֆեսոր Ասատրյանը հարյուրավոր գիտական աշխատությունների հեղինակ է, որոնք հրատարակվել են եվրոպական և արևելյան բազմաթիվ լեզուներով։ Ավելի վաղ նա արժանացել է նաև Իրանի նախագահի հեղինակավոր տարվա գիրք մրցանակին, ինչը ևս մեկ անգամ վկայում է նրա գիտական գործունեության միջազգային ճանաչման մասին։